բան են հավաքագրում, հակաեկեղեցականներ են հավաքագրում։ Սա նայեք, ոնց որ առաջի ալիքը իրանց այդ հեղափոխության աբիժնիկների բաներ, չէ, աբիժնիկների կոալիցիա էր։ Հիմա այդ միշտ աբիժնիկներ կան։ Նախ որտեվ ընդհանուր կյանքը վատ է, բարդ է, փողը քիչ է, հոսանքազրկումները շատ են, ջրազրկումները շատ են, արտագաղթը շատ է, միշտ ինչ-որ անկապ վիճակ է։ Դրա համար ինքնին սոցիալ-տնտեսական վիճակն էլ է նպաստում բանի, աբիժնիկության, դե պլյուս որ երկրում էս վիճակը լինի, աբիժնիկ եղածն ինչա որ չգտնես, բայց քանի դեռ իրանք տենց ուղղակի թափած են, այդ բանա, այդ ոչ մի բան է, քաղաքական կապիտալ չի, հատկապես եթե ռիսկը կա, որ հակառակորդները, ընդդիմությունը կարող է գա ու այդ սեգմենտին իրանով անի։ Հիմա ընտրություններին դեմ հանդիման իրանք երկրորդ զորակոչն են փորձում անել, հա, այդ բան աբիժնիկական դաս։